Մոսեսկո սահմանափակ պատասխանատվության ընկերության սեփականատերը պաշտպանության նախարարության հետ կնքել է 240 տոննա հակասառիչ նյութի մատակարարման պայմանագիր։ Պայմանագրով ընկերությունը պարտավորվել է սահմանված կարգով և ժամանակացույցով 80,000 կիլոգրամը մատակարարել 2017 թվականի հուլիսին, իսկ մնացած մասը նույն թվականի 3-րդ եռամսյակում։ Միջդեռ քննությամբ պարզվել է, որ Մոսեսկո սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը 2017 թվականին Հայաստանի Հանրապետության տարածքում մատակարարման ենթակա հակասառիչ նյութի ձեռքբերում չի ունեցել։ Եվ չնայած այն հանգամանքին, որ ընկերությունը պաշտպանության նախարարությանն իրականում չի մատակարարել նախատեսված նյութը, հանձնաժողովի նախագահն ու անդամները շահադիտական նկատառումներից ելնելով կազմել և ստորագրել են կեղծ փաստաթղթեր ընկերության կողմից զորամասին 154,980 կիլոգրամ հակասառիչ նյութ մատակարարված լինելու վերաբերյալ։ Արդյունքում ընկերության սեփականատերը 2017-ին պաշտպանության նախարարությունից հափշտակել է ավելի քան 59 միլիոն դրամ։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում քննվող գործի շրջանակներում ձեռք են բերվել փաստական տվյալներ այն մասին, որ Մոսեսկո ՍՊ ընկերության սեփականատերը 2017 թվականին պաշտպանության նախարարության կարիքների համար ներկրվող նյութական միջոցների ընդունման հանձնաժողովի նախագահի զորամասի հրամանատարի հանձնաժողովի անդամների օժանդակությամբ պաշտպանության նախարարությունից հափշտակել է մոտ 60 միլիոն դրամ գումար։ Բացի այդ, վերջինս պատրաստել և օգտագործել է կեղծ փաստաթղթեր, օժանդակել հանձնաժողովի անդամների և պահեստապետի կողմից պաշտոնեական կեղծիք կատարելուն։ Նախաքննությամբ պարզվել է, որ պաշտպանության նախարարության կարիքների համար 240,000 կիլոգրամ դոսոլա 40 հակասառիչ եղույկի ձեռքբերման համար 17 թվականի հուլիսին իրականացված մրցույթին մասնակցել և հաղթող է ճանաչվել Մոսեսկո ընկերությունը, առաջարկելով 94,320,000 դրամ գումար, 1 կիլոգրամը 393 դրամ։ Դրանից հետո հիշալ ընկերության հետ կնքվել է պետական գնման պայմանագիր, որով ընկերությունը պարտավորվել է պաշտպանության նախարարությանը մատակարարել 240,000 կիլոգրամ տոսոլա 40 հեղուկը անհրաժեշտ կարգով ժամանակացույցով համապատասխան տեխնիկական բնութագրին։ Ըստ հիշալ պայմանագրի 2017 թվականի ընթացքում Մոսեսկո ՍՊ ընկերությունը պաշտպանության նախարարությանը պետք է մատակարարել 240,000 կիլոգրամ տոսոլա 40 հակասառիչ նյութ, սակայն պարզվել է, որ նշված քանակից առնվազն շուրջ 155,000 կիլոգրամը չի ներմուծվել և Հայաստանի Հանրապետության տարածքում չի ձեռբերվել, հետևաբար պաշտպանության նախարարությանը չի մատակարարվել։ Չնայած այն հանգամանքին, որ ընկերությունը պաշտպանության նախարարությանն իրականում չի մատակարել նախատեսված 240,000 կիլոգրամից 159,980 կիլոգրամը, հանձնաժողովի նախագահ զորամասի հրամանատարը, հանձնաժողովի անդամները շահադիտական նպատակներով կազմել և ստորագրել են կեղծ փաստաթղթեր ընկերության կողմից զորամասին տվյալ հակասառիչ նյութը մատակարարված լինելու վերաբերյալ։ Նախաքննության փաստական տվյալներ են ստացվել, որ ընկերության տնօրենի կողմից պաշտպանության նախարարությունից խարդախությամբ առանձնապես խոշոր չափերի գումար հափշտակելու նոժանդակելու նպատակով հանձնաժողովի նախագահը, նույն զորամասի հրամանատարը և հանձնաժողովի 6 անդամները շահադիտական նպատակով Մոսեսկո ընկերության կողմից իրականում 155,000 կիլոգրամ տոսոլա 40 հակասառիչ նյութը մատակարարած չլինելու պարագայում կազմել են բովանդակությամբ կեղծ իպա ընդունման հետևաբար նրանց հիման վրա հանձման ընդունման արձանագրություններ, իբր մատակարար ընկերության կողմից 240,000 կիլոգրամ տոսոլա 40 հակասառիչ նյութը մատակարարվել է ոչ ծավալով։ Գործով ներգրաված պաշտպան Օնի Կարաքելյանը մեզ հետ զրույցում նշեց, որ սխալ որակումներ են տրվել անձանց արարքներին։ Բնականաբար մեղադրանքը իմ վստահորդը չի ընդունում և կարծում եմ չպետք է ընդունի, որովհետև չի կատարել մի բան, որը որ իրան մեղադրվում է և ընդհանրապես իրավական առումով սխալ որակումներ է տրվել պայմանական, եթե ենթադրենք ինչ-որ նրանցից մեկ ինչ-որ մի բան կատարել է, հա թերացել է, անգամ այդ որակումները օբյեկտիվ իրականությանը չեն համապատասխանում։ Սկով դատախազի կողմից ցուցում է, հա, ոնց որ տրվում քրեական վարույթ հարուցելը շտկել, այսինքն ընդունում են, որ իբրև սխալ են իրենք վարույթ նախաձեռնել, վարույթ նախաձեռնելու շտկման բովանդակության մեջ հետաքրքիր դատողություններ են կատարում, հենց դատախազն ու վերջին հաշվով նաև քննիչը ասում է, որ նախ ի սկզբանե ուզում եմ նշել, որ ինվեստահորդը ի պաշտոն է, որպես այդպիսին
հատուկ սուբյեկտ է զինվորական ծառայող եւ եթե անգամ հա իր պաշտոնյական դիրքի որոշակի չարաշահումներ իր կողմից թույլ տրվի էլ դրա համար օրենսգիրքը նախատեսել է եւ նախկինը եւ նոր քրեական օրենսգիրքը որոշակի հատուկ գլուխ եւ համապատասխան հոդված բնականաբար կատարված արարքները վերագրվում է 2017 թվականի իրողություններին գործել է նախկին քրեական օրենսգիրքը եւ այդ քրեական օրենսգրքի համապատասխան 375 հոդվացի կարգավորումները նախատեսում է, այսինքն չի նախատեսում, օրինակ պաշտոնատար այդ հատուկ սուբյեկտ հանդիսացող անձանց խմբի կողմից, հա, այդ դիրքի չարաշահման, այսպես ասած, գործողությունները եւ հետաքրքիր դատողություն են անում դատախազնուքը նիչը, ասում են, քանի որ օրենքը, հա, կոնկրետ խոսքը 375 հոդվացի մասին է, քրեական օրենսգրքի, չի նախատեսում խմբի կազմում կատարված գործողություն որպես որակյալ հատկանիշ։ Եվ ամենակարևորը իրենք հաշվին առնում, որ առաջին մասով կատարված գործողությունների մասով անցել է վաղեմության ժամկետներ, այսինքն նրանք անգամ օրենսդրության վճռաբեկ դատարանի նախադեպային որոշումների հիման վրա ընդհանրապես իրավունք չունեին քրեական վարույթ նախաձեռնելու, սակայն որոշակի հանգամանքներում նախաձեռնել էին եւ այսպես ասած գործը փրկելու որպես դրա համար մտածել են ինչ-որ մի անհասկանալի ինչ-որ սխեմա, այսպես ասած փոխել են այլ հոդվացի, որպեսզի նախ վարույթը փրկեն եւ դրա արդյունքում մեր վստահորդներին առաջադրում են նախկին օրենսգրքով նախատեսված 178 հոդվացի խարդախության ըստ չափերի առումով, հա, առանձնապես իբրև խոշոր չափերի խարդախության օժանդակություն։ Մատակարար ընկերության կողմից հանձնաժողովի անդամներին ներկայացվել է գոյություն չունեցող չմատակարարված Հայաստանի Հանրապետության տարածք չներմուծված Տոսոլա 40 հակասարիչ հեղուկի որակի անձնագրեր, որոնք ներքին ազնաժողովի կողմից ներկայացվել են Պաշտպանության նախարարության կենտրոնական լաբորատորիա։ Արդյունքում զորամասի հրամանատարի եւ ազնաժողովի անդամների օժանդակությամբ ու վերջիններից կողմից կատարված պաշտոնական կեղծիք կատարելու միջոցով մատակարար ընկերությունը Պաշտպանության նախարարությունից հափշտակել է առանձնապես խոշոր չափերով շուրջ 60 միլիոն դրամ գումար։ Վաղեմության ժամկետների պարագայում վարույթ է նախաձեռնել ձեռնվել։ Փաստաբանի խոսքով քննել են այնքանով, որքանով իրենց ձեռնտու է եղել։ Մինչև քրեական հետապնդում, հա, հարուցելը, անկա փորձ չի իրականացվում կոնկրետ սուբյեկտներից հարցնել, արդյոք դուք համաձայն եք, օրինակ, վաղեմության ժամկետների անցնելու հիմքով, հա, ձեր նկատմամբ քրեական հետապնդում չհարուցվի։ Չնայած որ իրավական կարգավորումները այնպիսին են, որ եթե կա վաղեմության ժամկետի խնդիր, անգամ չպետք է հարցնեն, չպետք է անգամ վարույթ նախաձեռնեն։ Մենք նաև ներկա պահին մեղադրանք պաշտոնյական կեղծիքի դրվագով, որի վաղեմության ժամկետը բնականաբար արդեն լրացած է եւ նորից որևէ ինչ-որ դիրքորոշման անգամ չպետք է հարցնեն, բայց հա ձևականորեն որ գոնե մինչև հանրային քրեական հետապնդում հարուցել հարցն են, չի եղել նման բան։ Ինչ վերաբերում է կոնկրետ մեղադրանքի բովանդակությանը, այսպես ասեմ, վարույթը քննել են այնքանով, որքանով իրենց ձեռնտու է եղել, կատարել են հիմնականում այն գործողություններ եւ այն ձևաչափով, ինչը որ իրենց ձեռնտու է եղել։ Այս պահին դեռևս մեր համար էլ արժեք հասկանալի չի, այստեղ շահագրգռվածությունը որն է։ Մի պարագայում ենթադրելի է, որ օրինակ մատակարարի հետ է կապված խնդիրը, ուզում են այդ մատակարար ընկերությանը դաշտից դուրս բերել, որ փոխարինի նրան այլ ցանկալի մատակարար, եւ մյուս հանգամանքը, երբ ուշադրություն դարձնենք այդ ամսաթվերի առումով, վերագրվում է գործողություններ 2017 թվականին, այսինքն նախորդ իշխանությունների օրոք, միգուցե այս այն այսպես ասած նախագծերի մեջ է, որ ցույց տան, թե 2017 թվականի դրությամբ, հա, բանակի հետ կապված իրավիճակները ինչ վիճակում են
եղել։ Բարոյթ իրականացնող մարմնի կողմից թվով 8 անձանց վերաբերյալ գործն ուղարկվել է դատարան։ Վերացել հանցագի կատարման համար թվով 8 անձի, այդ թվում մատակար ընկերության տնօրենին և համապատասխան զորամասի նախկին հրամանատարին մեղադրանքներ են ներկայացվել, ներկայացված մեղադրանքում անձինք իրենց մեղավոր չեն ճանաչել, քրեական վարույթը մեղադրական եզրակավությամբ ուղարկվել է հսկոս դատախազին, որն էլ վերջինիս կողմից հաստատվել է և ուղարկվել է դատարան։ Հնարավոր չէ այդպեսի բան, որ մի զորամասի ինչ-որ պահեստապետ կամ թեկուզ զորամասի հրամանատար կարողանա ինքն իրենով, հա, ինչ-որ կարևոր մի նյութ, մի ապրանք բոլոր զորամասերին չմատակարարի և արձանագրվի, թե իբր մատակարարվել է ու ոչ ոք ձեն չհանի, բացառվում է։ Մեր իրականության մեջ այսօրվա մենք բոլորս է գիտենք նման դեպքերում բարձրաձայնողները գերակշիռ մաս են կազմում ամբողջ հայ ժողովրդի մեջ, էլի։ Մենք կապ հաստատեցինք նաև գործով անցնող մյուս մեղադրյալների պաշտպանների հետ, սակայն վերջիններս հրաժարվեցին մեկնաբանել տեղի ունեցածը։